Բարի օր։ Ահա եւս մեկ առիթ հանդիպելու Արմնյուզ հեռուստաընկերության եթերում եւ մեկնաբանելու հերթական անգամ Նոր էջ հաղորդաշարի թեման։ Տեղեկատվական տեխնոլոգիաները մեծ եւ կարեւոր դեր ունեն մեր տնտեսության եւ բիզնեսի բնագավառում։ Նոր էջ հաղորդաշարը Digitech ֆորումի մեկնաբանելու մի նոր առիթ ունի։ Մնացեք Նոր էջի շրջանակներում եւ բացահայտեք այս հետաքրքիր, բարդ եւ ուրույն բնագավառը այս 10-15 րոպեների ընթացքում։ Գործարարների հետաքրքրությունը օրեցօր աճում է բիզնեսի կառավարման համակարգերի նկատմամբ, որոնք այսօր մրցակցային պայմաններում քրիտիկական դեր են խաղում արդի բիզնեսի զարգացման համար։ Հաշվի առնելով այս ամենը, ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը իր կողմից 2008 թվականին առաջնային նպատակն է համարել տեղեկատվական եւ հեռահաղորդակցման տեխնոլոգիաների ներդրումը տնտեսության այլ ոլորտներում։ Այդ նպատակով միությունը, համագործակցելով Հայաստանի Հանրապետության կառավարության հետ, անցկացրել է Digitech Business ֆորումը։ Ֆորումի հիմնական նպատակն է աջակցել տեղեկատվական եւ հեռահաղորդակցման տեխնոլոգիաների ներդրմանը տնտեսության այլ ոլորտներում, ներկայացնել բոլոր այն ապրանքները եւ ծառայությունները, որոնք նախատեսված են այլ ոլորտների արդիականացման համար։ Ֆորումի պաշտոնական բացումը կատարեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Մասնակիցներով հագեցած սրահ, ընկերություններ, որոնք հանդես եկան նոր ասելիքով։ Ֆորումում իր ուրույն մասնակցությամբ հանդես եկավ Smart Systems-ը։ Smart Systems ընկերությունը հիմնադրվել է 2003 թվականին եւ հայաստանյան շուկայում հանդիսանում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի խոշոր եւ զարգացող ընկերություններից մեկը։ Ընկերության գործունեության հիմնական ուղղություններն են ծրագրավորում, վեբ դիզայն, գրաֆիկական դիզայն, մուլտիմեդիա, վեբ կայքերի աուդիտ, ինտերնետ մարքեթինգ, տեղեկատվական տեխնոլոգիաների խորհրդատվություն։ Smart Systems ընկերությունը մասնակցում է Digitech ֆորումին, որը տեղի է ունենում Marriott հյուրանոցում, որտեղ մենք ներկայացնում ենք մեր ծառայությունները եւ մեր կողմից պատրաստված ծրագրային փաթեթները, որոնք 4-ն են։ Smart Sell Distributor-ը, որը նախատեսված է դիստրիբուցիա զբաղվող ընկերությունների համար, ովքեր ներմուծում են կամ վաճառում են իրանց արտադրանքը։ Մյուսը Smart Sell Shop-ն է, որը մեծածախ եւ փոքրածախ առևտրով զբաղվող ընկերությունների համար է, Smart Sell Restaurant, որը ավելի շատ նախատեսված է սննդի սպասարկման ոլորտում ընկերություն են, ռեստորաններ, բարեր, սրճարաններ, եւ Smart Human Resources, որը կադրերի կառավարման համակարգ է, գործիք է հանդիսանում կադրային մենեջերի համար։ Ընկերությունը առաջարկում է ծրագրային հետևյալ փաթեթները. Smart Sale Restaurant, Smart Sale Distributor, Smart Sale Shop, Smart Human Resource։ Յուրաքանչյուր ծրագիր կոորդինացնում եւ աշխատանքը դարձնում է էլ ավելի դյուրին։ Օրինակ, Smart Sale Restaurant ծրագիրը նախատեսված է ռեստորանային բիզնեսում կառավարման համակարգը ավելի արդյունավետ դարձնելու եւ նպաստելու շահութաբերության մակարդակի բարձրացմանը։ Իսկ Smart Sale Distributor ծրագիրը նախատեսված է այն ընկերությունների համար, որոնք զբաղվում են սննդամթերքի, խմիչքների, ըմպելիքների, անձնական հիգիենայի պարագաների, դեղամիջոցների եւ այլնի առաքմամբ, հնարավորություն տալով կառավարելի դարձնել առևտրային գործարքները, բարձրացնելով ընկերության շահույթը։ Մոբիլ վաճառքների Smart Sale Distributor ավտոմատացման համակարգը հնարավորություն կտա ձեզ ապրանքի իրացման ծավալները ավելացնել, բարձրացնել արտադրողական կարգապահությունը եւ շատ այլ նպաստելի ծառայություններ, որոնք կբարձրացնեն ձեր մրցունակությունը, հնարավորություն տալով վերականգնել եւ արդյունավետ ծավալել գործունեությունը։ Smart Solutions, խելացի լուծումներ։ Հասցե՝ Ներսիսյան 6, հեռախոս 28 39 54։